Այսօր հունվարի 25-ին կառավարությունը հավանություն տվեց անվտանգության խորհրդի կազմավորման եւ գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին։ Նախքան 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները ազգային անվտանգության խորհուրդը կազմավորվում եւ կառավարվում էր Հանրապետության նախագահի կողմից։ Այժմ ազգային անվտանգության խորհուրդը վերանվանվել է անվտանգության խորհրդի, փոխվել են նրա գործառույթները, լիազորությունները եւ կազմը։ Անվտանգության խորհուրդը նախկինում մարմիներ խորհրդատվական Հանրապետության նախագահի համար, ներկայումս անվտանգության խորհուրդը նոր սահմանադրական կոնցեպտով դա պետական մարմին է, որը ղեկավարում է հենց վարչապետը, եւ սահմանադրությամբ համագրված է նաեւ հիմնական առաքելությունը, որտեւ ազգային անվտանգության խորհուրդը սահմանում է պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղությունները։ Նախարարի խոսքով, սրանից բացի անվտանգության խորհուրդը վարչապետի առաջարկությամբ կարող է քննարկել նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անձեռնմխելիությանը վերաբերող հարցեր եւ ընդունել խորհրդատվական բնույթի որոշումներ։ Հստակ կանոնակարգել ենք, թե որ տիպի հարցերը պարտադիր որոշումները եւ խորհրդատվական բնույթի որոշումները ինչ քվորում են պահանջում, ինչպես են դրանք ընդունվում եւ ովքեր են ստորագրում, որտեղ այդ որոշումների հետ կապված կա առանձնահատկություն, հատկապես պաշտպանության ոլորտում քաղաքականության հիմնական ուղղություններին վերաբերող որոշումները պետք է ստորագրեն ոչ միայն ղեկավարը, այսինքն վարչապետը, այլ նաև պաշտպանության նախարարը։ Հաստատվել է նաև անվտանգության խորհրդի անդամների կազմը։ Այն բաղկացած է նաև վարչապետից, որը ղեկավարելու է սահմանադրության, առաջին փոխվարչապետից, փոխվարչապետներից, անվտանգության խորհրդի քարտուղարից, պաշտպանության նախարարից, արտաքին գործերի նախարարից, ազգային անվտանգության ծառայության տնօրենից, ոստիկանության պետից և զինված ուժերի գլխավոր շտաբի պետից։